Vale, Luis Forti. Vale, Luis. Luis se pare a Batsfeld. Mert aus Aschkar. Չգիտեմ ինչ ասեմ քեզ, չգիտեմ։ Սիրտս տակնու վրա էլաց։ Սիրտս տակնու վրա էլաց։ Ես ինչ արեցիր։ Բահույսով հավատով քեզ քաղաք են գրկել։ Քաղաք, որ գնաս քաղաքական հարցերով զբաղվես, որ գնաս մեր տուն ու դուռը ուրախություն բերես։ Որդի, ես ինչ ես արել։ Բաժանություն, բամբասանք ու սուտ ես բերել մեր բոլորի տները, որդի։ Լավ իմացի, ես ոչ մեկին չեմ լսում, Աստծո ախոսում սրտիս մեջ, որդի, ոչ բամբասանք, ոչ քաղաքական խաբեություն, ոչինչ չի կարող խանգարել իմ մտածումների, որդի։ Սպասում էի, որ կգաս հայրական տուն։ Հա, գալիս ես, միշտ անցնում ես, տղերքին տենում ես, մեր թավեցի։ Մի վաղ կանգնում էիր, նկարվում էիր, ռեխանցը մարոժն էիր առնում, մի հետ էլ չես անում։ Այնքան մարդակողքովը գնում գալիս, որ չենք էլ կարա մոտի կանանք, որդի։ Արի խոսենք, արի որդի, արի։ Գիտեմ, որ դարը փորձում ես, Սիսյանում ձեռքդ չսեղմեցին։ Ես կսեղմեմ, որդի, արի, կսեղմեմ։ Արի ծունկ ծնգի նստենք, խոսալու բան կա, որդի, ես ինչ ես անում։ Այդ տղաով ատեսած տան կնիկը ճոկատ սարքի գնա կռիվ, տան տղամարդը տանը նստի, ես ինչ ես քանդում, որդի, տան կնիկը տան ռեխանցը կպահի, որդի, ես ինչ ես անում։ Ես ոնց ես քանդում, ինչն ես քանդում, ինչ պատմական, ինչ իրական։ Հայրենիքը մեկնա, որդի, հայրենիքը մեկնա։ Սիրում ես ամեն ինչ բաժան-բաժան անես, սև ու սիպտակ, իրական, պատմական, պապ թագավոր, ես մին, են մին։ Որդի, թե որ կարում չիր, կգյա իր կասեիր, արա, չեմ կարում, հո, հա, չեմ կարում, վերջն ես ազգի միջին էլ, խելքով մարդ չկա, մենակ կոգող ու կուշտի մարդ կեքնեն, վերջն ես ազգի արգանդը չուրացելա։ Որդի, ինչ անում ես, քեզ ես անում։ Հա, այդ կողքիդ մարդկերանցից մարդ կա, որ ասել են, որ տերաբելն ուզում ա քեզ տենա, ասում են լայաղ չի անի։ Հա, լայաղ չի անի։ Չգիտեմ էլ ինչ ասեմ քեզ, չգիտեմ։
այսքան բաժանություն, այսքան դարդուցավ, այսքան հայրական տան նկատմամբ անեցք, այսքան ժառանգների նկատմամբ անեցք, այսքան հայհոյանք, փուչ ստեղծած երազիդ հետևից գնալով, ինչի ես կուտակում այհորդի, փուչ այդ երազդ փուչը, խաղաղություն չկա, այս աշխարհում խաղաղություն չկա, զենքը ծերիդ կաղնած ես խաղաղություն, գալու են խնդրեն քեզանից, ոնց որ հիմի դու ես գնացել, խնդրում է ճիվաղ լակոտից, խայտարակ ես անում ես որդի, ետ կաղնի, ետ կաղնի, ուշչ ետ կաղնի, ասում եմ, ոչ մեկը, որ չգիտեն ար, դու աստվածաշունչ կարդացող մարդ, հո գիտես, որ կրապաշտությունը մեղքա, գիտես, որ Նաբուկոդոնոսոր արքան իր արձանը սարքել էր, բոլորին պաշտել էր տալիս, Դանիել Մարգարեյում, հիշեցիր, որդի, որ եկ առանց սկեցար, տեսար, արձանը դրած, հա, մեր թաղեցիներն ուր խացել են, որ մեր թաղեցն ես գնացել աշխարը փոխես, մեր թաղեցն ես գնացել քայլելով, հասել Գյումրի, Գյումրից ընդեղ, ծանր երկար ճանապարհ ես անցել, ուր խացել են, մեր թաղեցիք, մեր տղերք ուր խացել են, որ մեր տղեն ա գնացել, բայց դու գիտես, որ չի կարելի արձան դնել, մարդու կենդանության օրոք արձան չեն դնում, որ կրապաշտության, պաշտամունքի առարկա են սարքել քեզ, որ փրկիչ են սարքել քեզ, որ Հիսուս Քրիստոսի տեղն են դրել քեզ, վղծար ոչ, վղծար ոչ, ասես, ժողովուրդ, ես ինչ եք ասում, թողեք, դադարեցրեք, այդ կողքիդ մրտկերանց ասա, չի կարելի հայհոյել, եկեղեցին մեր Սուրբ տունն ա, չի կարելի, վատ բաներ մի ասեք եկեղեցու, Աստծու մատով սարքած եկեղեցին, Սուրբ ա, որդի, Սուրբ ա, Աստված են վեմն ա, են քարն ա, են քերծն ա, որ չար սատանեն իրա բոլոր ծառաներով գալուա, գալուա ոտի տակը, Աստծու ոտի տակը, չզմելու Աստված, մենք ով ենք, մենք մեղավոր մարդիկ ենք քուպես, մեր ասած ինչ ես վստահում, Աստծու խոսքը լսի, մեր ասածը տիրետ չի գալի, Աստծու ասածը լսի, ետ դարետ չարճամբից, որդի, ետ դարետ չարճամբից, ասում եմ, խելուկին մարդ ծարայմի, Մոսեսի սահմանապահ գյուղումի, մի օր ասի Աստծո ջան, ընդ չի ես բիրել ինձ ստեղ, Իրևանի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում, խի եմ ես ծառայում, ինչի եմ Մովսեսին գյուղից վեր կացել, եկել հասել ստեղ, ասես թե բա, որդի ծառա, դու Նիկոլի հետ պիտի զրիցանես, ծունկցնգի զրիցանես, նա քեզ կլսի, նա քեզ կլսի, որովհետև այդ թաղը, մենակ դու ես մարդկանց հարց ու փորձով իրահորը ովային լավ ճանաչում, դու ես, որ պիտի հայրական սիրով խոսաս, հետը խոսաս, որով
Ուրվի, որ շտկվի, որ ոտի կաղնի, որ հաշտվի, խաչի տակ մտնի, խաչի հաշտության տակ մտնի, որ չստացվի, թե Աստծո հակառակորդի բանակը բռնած, հարկեր դնի եկեղեցու վրա, որ չստացվի, որ Աստծո հակառակորդի արբանյակների ձեն տալով ինքն էլ այդ ծառադևերի բանակի մեջ մտնի ու խայտառականի մեզ, յետար որդի յետար, չարճամփեքից յետար, վերկած ոտի կաղնի, մեղքը ծանդրը բանա որդի, մեղքի կապանքը ծանդրը կապանքա որդի, վերկած, վերկած, քո կողքի մարդ կերանցի ցրցրու, ասել եմ ուզում եմ Նիկոլին տենամ, ասել են կարելի չի, ուզում եմ ես գամ, գամ քեզ տենամ, բալքի Աստոց սիրտդ կգղցնի, բալքի Աստոց պատրաստի, սիրտդ պատրաստի, որ խաչով հաշտվես, մեր տիրոջ խաչի վրա թափած արյան գինը դու էլ ես, քեզ էդ գնի միջից մի հանի որդի, էդ սուրբ արյունը, որ թափվելա սուրբ խաչի վրա, քո համար էլա թափվել որդի, էդ խաչի տակիցը փախչիլ մի որդի, փախչիլ մի, գալիս եմ քեզ տենամ, իմ համարն էլ ունես, իմ տեղն էլ գիտես, ինձ էլ լավ ճանաչում ես, գալիս եմ հետը ձրից ունեմ որդի, վախիլ մի, ամեն բան կշտկվի, անկեղծ սիրտը մաքուր հոգին խոստովանող բերանը ու սիրտը Աստված չի արհամարի որդի, չի արհամարի, որովհետև ներող հայրա, սիրող հայրա, լավ կացի, գալիս եմ որդի։